Առանց արգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները այսպահին եզրույթում վերլուծաբան Սահակ Ասատրյանի հետ։ Շնորհակալ պարոն Ասատրյան մեզ ժամանակ տրամադրելու համար։ Նախորդ անգամ մենք երբեք զրուցեցինք, խոսեցինք իհարկե հիմնականում 15 զինծառայողների ողբերգական մահվան փաստի վերաբերյալ, բանակում առկա իրավիճակի մասին։ Չգիտեմ, այն ժամանակ ինչ-որ հույս կար, 10 օր առաջ է կարծեմ դեպքը տեղ ունեցել, հույս կար, որ հանրային ինչ-որ քննարկում կծավալվի և բանակը զինվորների անվտանգության հարցը կդառնա mainstream, հա, քննարկման հիմնական թեմա, բայց ցավոք սրտի դա տեղի չունեցավ։ Ես ինչու էի համոզված, որ դա կդառնա, որովհետև խոսքը բոլորի որդիների մասին է։ Ես պայն ես չգիտեմ մարդ, ով բանակում բարեկամ, ընտանիքի անդամ, ընկեր զինծառայող չունենա, բոլորի մասին է։ Ինչու դա տեղի չունեցավ, իշխանությունները ճնշեցին քարոշչությամբ, ինչ տեղի ունեցավ։ Իշխանությունները առաջին հերթին փորձեցին որքան հնարավոր է դեպքը պրոֆեսիոնալիզմի դաշտից, դեպքի քննությունը պրոֆեսիոնալիզմի դաշտից տեղափոխել դեպի հանրային տիրույթ, հանրային քննարկումների տիրույթ, որովհետև եթե մենք առաջին օրերին դեռ որոշակի մանրամասնություններից տեղյակ չէինք, ապա մի քանի օր անց արդեն նոր հանգամանքներ են հայտ գալիս, շատ տարօրինական հանգամանքներ, որոնք իմ մոտ կասկածի տեղիք են տալիս, որ այս ամեն ինչ, այս խառնաշփոթը այս ողբերգության հետ կապված արվում է դիտավորյալ, արվում է որպեսի ոչ ոք ոչինչ այդպես էլ չհասկանա։ Ինչու եմ այդպես մտածում, որովհետև երբ դեպքը նոր տեղի էր ունեցել, այսինքն երբ դեպքը դեռ տաք էր, միանգամից Փաշինյանը, երբ որ կառավարության նիստում իր action ժանրի պատմությունը պատմեց, այնուհետև սկսվեցին տարատեսակ քննարկումները, այդ ժամանակ դեռ մենք որոշակի կասկածներ ունենք, որ իրոքից հնարավոր է, որ բենզինի հետ անուշադրություն եւ այլն եւ այլն։ Լավ, եկեք սենց դիտարկենք։ Եթե դեպքը տեղի ունեցել այնպես, ինչպես ներկայացնում է Փաշինյանը, ապա ինչու մնացյալ համապատասխան ուժային կառույցների ղեկավարները կամա թե ակամա երկում են Փաշինյանի վարկածը։ Այն մասին, թե սպան նետել է բենզինով շիշը եւ այլն եւ այլն, եթե սպան բենզինով նետել է շիշը ու այդ արդյունքում առաջացել է նման ողբերգություն, ապա ես ինչքան էլ որ իրավաբան չլինեմ, իրավաբանական գործից տեղյակ չլինեմ, պետք է տվյալ սպան ներգրավի որպես մեղադրյալ։ Հիմա եթե սպանությունը կատարվում է անզգուշորեն, դա նույնպես սպանությունը համարվում։ Ես տեղեկություն չունեմ, որ սպան հանդիսանում է մեղադրյալ, բայց ինչև է, դա չէ կարևոր։ Այդտեղ կարևորն այն է, որ դեպքից անմիջապես հետո, երբ որ հրշեջ փրկարարները անմիջապես սկսել են կրակը մարել, հաջորդ օրն իսկ առավոտյան զինվորների մահճակալները, դուք երևի այդ լուսանկարները տեսած կնեք, ոնց որ տրակտորով դիտմամբ այդ մահճակալները հանեն մի տեղ լսնեն, որպեսի դեպքի պատշաճ զննություն, ինչ-որ փորձաքննություն եւ այլն տեղի չունենա։ Այսինքն 15 զինվոր է զոհվել, այսինքն տեղի ունեցել ողբերգություն, որը երբևիցե հայկական նորանկախ հանրապետության բանակը չի տեսել, ու միանգամից ոնց որ ամեն ինչ արվեր, որ հանգամանքներին մենք տեղյակ չլինենք։ Այս տարբեր պաշտոնյաների մեկնաբանությունները, զինվորների անմիջական դասակի հրամանատարի մեկնաբանությունը եւ ողջ մնացած սպիտակցի զինվորի հարցազրույցը ամբողջովին ու տրամաբանորեն տարբեր են իրարից։ Տպավորություն է, որ այդ մարդիկ, մեղ չեմ ուզենա վերցնեմ վրես, ասեմ, որ ուղղորդված են, բայց այդ մարդկանց խոսքերը ոչ մի ձևով չի համընկնում։ Հիմա եթե մենք ունենք համապատասխան ուժային կառույցի պատասխանատու անձի կողմից նշված այն հանգամանքը, որ զինվորները եղել են քնած վիճակում, այսինքն մահը վրա է հասել ոչ թե հրդեհ, այլ մինչև հրդեհ, իսկ սպիտակցի զինվորը իր հարցազրույցում ասում է, որ ես քնած զինվորը այդտեղ չեմ տեսել,
Ես ձերի տարընթերցումները այս ողբերգության հետ կապված բազմաթիվ են, սա ինձ հիմք է տալիս ենթադրելու, որ այս ողբերգության հետևում, այս ողբերգությունը, որ տեղի ունեցել, մենք շատ կարևոր ինչ-որ մի հանգամանքից տեղյակ չենք, մենք տեղյակ ենք միայն հրդեհից, իսկ թե ինչ է տեղի ունեցել հրդեհից առաջ, զինվորների ծնողները ներկայացնում են, որ այդ կապիտանի հետ զինվորներ ունեցել են կոնֆլիկտներ, եղել է անառողջ մթնոլորտ, այդ մի հարցում բոլոր զինվորների ծնողների բարկասները համընկնում են, բոլորն են ասում, որ զինվորները զանգել են տուն, բողոքել են սպայից, միջկանոնադրական հարաբերություններից եւ այլն եւ այլն։ Բայց հիմա ինչ եմ ուզում ասեմ, որ ընդամենը դեպքից ինչպես նշեցիք, անցել է 10 օր, թեման ինչպես մնացյալ հայկական ողբերգությունները գնալով մաշվում է, գնալով սառում է, ու գնալով, ես ոնց հասկացա, մոռացվելու է մինչև այն պահը, երբ որ նման ողբերգությունները Աստված մի արասցե, կթակեն նաև այլ դեպքերում սոցիալական այլ խավերի մեջ, չեմ ուզում ավելի ծանր ձևակերպումներ անեմ, որովհետև հասկանում եմ զինվորների մայրերի կարգավիճակը, նրանց ապրումները եւ այլն եւ այլն, բայց ուզում եմ այդ մարդկանց խնդրել, համոզել, որ ձեր երեխաներին դուք սնում, մեծացնում, դաստիրակում, դարձնում եք հայրենիքին արժանի զինվորներ, ուղարկում եք բանակ, հպարտանում եք դրանով, ձեզ հանձնում են մոխրացած մարմինները։ Վերջապես հասկացեք, որ այս ամեն ինչը, եթե դեպքը տեղի չի ունեցել ձեր որդու հետ, այլ տեղի է ունեցել ընդամենը 5 կիլոմետր հեռու գտնվող մեկ այլ կացարանում, դուք դրանով ձեզ մի ապահովագրեք, մի ասեք, հա դեր լավ, ուրեմն դեռ մի քիչ է սպասենք, մի քիչ էլ քայլ չանենք եւ այլ, մի հատ այդ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի արչեվ կանգնած ծնողներին նայեք, ովքեր 44 օրյա պատերազմում զավակ են կորցրել, նայեք այս ծնողներին, ուղղակի խելագարվել կարելի է, այս մահաբեր ընթացքի դեմ առաջին հերթին պետք է դուրս գան այն մարդիկ, ովքեր հայրենիքին զինվոր են տալիս, իրենք ողջ առողջ պատանիներ են տալիս, մոխիրներ են ստանում, դիակներ են ստանում եւ այլն եւ այլն։ Հետեւաբար իմ կոչն ու խնդրանքը մեր ժողովրդին, մեր հասարակությանը եւ մասնավորապես զինվորների ծնողներին, Աստված իրենց առողջություն տա, երկար տարիների կյանք ու անփորձանք ծառայություն տա, բայց թող ծնողները կոպիտ ասած շարժվեն տեղներից, սա ինչ հանգստություն է, ես չեմ հասկանում։ Երևույթն որ մի քիչ բորբոքված է, որովհետև այլևս հնարավոր չէ անտարբերության, այլևս հնարավոր չէ դիմանալ որևէ։ Բան ասածան, երբ որ մենք համադրում ենք իրադարձությունները, հա, ի վերջո 10-12 օր անցել է իշխանությունների վարկագիծը եւ տարբեր, ինչպես ասացիք, տարբեր զինվորականների տարբեր խոսքեր, նույն է զինվորը, որ անգամ խոսում է, խոսելով այն տղաների մասին, ում հետ ինքը ամիսներ շարունակ մի սենյակում է ապրել, ասում է մարդիկ էին գնում գալիս, էլի այդպես հստակ չպնդելով, որ իրենք ստում են, կասկածելի է այնուամենայնիվ, հա, մենք ինչ ենք, եւ նաեւ իշխանությունների ջանքերը անընդհատ էս պատմության հետ կապված ամեն բան մանիպուլացնել, սուտ կեղծիկ ներկայացնել, Էդմոն Մարոյանը մի բան է ասում, Նիկոլը մեկ այլ բան, քնչական կոմիտեն ուրիշ բան, չգիտեմ, այն ծառայությունը ուրիշ բան, զինվորները ուրիշ բան, դասակերպարանները ուրիշ բան։ Ինչ է հուշում, մենք գոնե այսպես ենթադրության մակարդակով, վերլուծության մակարդակով, հա, եղած փաստերի, կարող ենք հաս մոտավոր պատկերացում ունենալ, ինչ կարող էր տեղի ունենալ այնտեղ։ Ես ընդհանրապես չեմ բացառում դիվերսիայի վարկածը, որ սա եղել է կանխամտածված սպանություն, որովհետև առաջին իսկ օրվանից ես պնդում եմ ու պնդում, ինչպես է ստացվել, որ զինվորները մուտքի դռնով չեն կարողացել դուրս գալ, մեկը չի հասցրել, երկուսը չի հասցրել, հինգը չեն հասցրել, եթե մենք ընդունենք, որ զինվորները արթուն են եղել, ապա արթուն զինվորները հրդեհը տեսնելով առաջին ինչ պետք է մտածեն, պետք է մտածեն տեղանքը լքելու մասին, եթե տեսնում են, որ պատուհաններում ճաղավանդակներ կան ու անհնար է ճաղավանդակներից դուրս գալ, պետք է ամենաառաջինը մարդը, թեկուզ վախից, թեկուզ ինքնապահպանման վնասից դրթված, նա պետք է մուտքի դուռը գտնի, բայց մուտքի դռան մոտ դիակ չի հայտնաբերվում, հայտնաբերում է դիակներ իրենց մահճակալների վրա, ուրեմն այս դեպքում եթե դիտարկում ենք մահճակալների վրա արդեն մահացած լինելու հանգամանքը մինչև հրդեհը, ապա այստեղ ավելի շատ հավանական է դիվերսիայի վարկածը, որը զինվորներին սպանել են, այնուհետև հրդեհ են առաջացել, որպեսզի հետքերը կոծկեն։ Ուզում ասել, որ
ես ընդհանրապես դիվերսիայի հավանականությունը չեմ բացառում, որովհետև ամեն ինչ տարվում է դրան։ Եկեք սենց դիտարկենք։ Ա տարբերակ։ Ա տարբերակում զինվորները մահացել են անկողնում, այսինքն մինչև հրդեհի սկսել են։ Եթե մինչև հրդեհի սկսել են մահացել են զինվորները, նշանակում է նրանց չգիտեմ, քնեցրել են օրինակի համար, կամ ինչ որ ծխահարել են, կամ թունավորել են ինչ որ դարձ, այնուհետև հրդեհ են բռնկի, որպեսզի հետքերը կոծկեն։ Այդ մի տարբերակը։ Իսկ երկրորդ տարբերակը, երբ որ զինվոր է, ծառայեցիկ զինվորը, որ ասում էր ես քնած մարդ չեմ տեսել, ապա այդ տարբերակում տրամաբանական հարց է առաջանում, եթե գոյություն ունեն ճարավանդակներ, այսինքն այնտեղով դուրս գալու տարբերակը բացառեցին, 1-2 հոգի հնարավոր է։ Մնացյալ դեպքում մարդու ինքնապահպանման բնազդը պետք է դրդել նրան, որ ինքը մուտքի դռնով փորձեր դուրս գալ։ Դա նշանակում է, որ շատ հավանական է, որ մուտքի դուռը թաքված է եղել կամ փոխված է եղել, չգիտեմ, մի ինչ-որ խոչընդոտ է եղել, որպեսզի զինվորները չկարողանան այդտեղից դուրս գալ։ Իսկ եթե սրանք գումարում ենք հապճե պարտակարգ այդ աշխատանքները, երբ որ մարճականները հանվել են եւ գործինքից շատ կարեւոր ապացուցողական բազա ունեցող այդ առարկաները հանվել եւ շպրտվել են դուրս, այստեղ արդեն մեր կասկածները կարող են ավելի խորանալ, որ այստեղ զուտ ողբերգության վարկածը միայն քննարկելը կատարյալ միամտություն է։ Հետևաբար ես մտածում եմ, որ այս ամեն ինչը թշնամու ձեռամբ իրականացված ինչ-որ մի ակտ էր, իսկ թե ինչու են հայկական իշխանությունները փորձել այս ամեն ինչը քողարկել, այս ամեն ինչը սվաղել, դա էլ է մնում հանգամանք։ Դեպքի օրը ես հիշում եմ Աննա Հակոբյանի և իր դուստրերի վոյաժները Պարսկաստանում, նրանց լայն բացված ժպիտները, Նիկոլի ուրեմն ընտրողներից ոմանք ինչ որ թեզ էին տարածում Facebook-ում, որ նայեք երեխաների դասակի իրամանատարը ժպտում է նկարում եւ այլն եւ այլն։ Ես այդ նկարը տեսա, այնտեղ ժպտացող հրամանատարի ես չտեսա, կարող է այդ ընտրողների մոտ ժպիտը իրենք ուրիշ ձև են հասկանում։ Ժպիտը հասկանալու համար այդ մարդկանց խորհուրդ կտամ հենց այդ նույն նորը մտնել Աննա Հակոբյանի Facebook-յան եւ տեսնել իր դուստրերի լայն երջանիկ ժպիտները։ Կարծես Հայաստանի Հանրապետությունում ոչ թե 15 զինվոր զոհվել էին, այլ 15 երեխա էր ծնվել։ Պարոն Ասատրյան, հիմա գալով առանձին այս լոկալ խնդիրներին, հետաքրքիր է, որ բանակի վերաբերյալ համախմբում չի լինում ինչ-որ հանրային լայն պրոցեսներ տեղի չեն ունենում, բայց լոկալ խնդիրների դեպքում արդյոք կարողանում են համախմբել, օրինակ Մալացիայի դեպքը տեսեք, շուկայի փակման հարցով բոլորը ոտքի են կանգնել, չնայած շուկան փակվի, եթե անգամ փակվի, որևէ մեկը փառք Աստծո չի զոհվի, չի մահանա, դա կյանքերի հետ կապված չէ, բայց մարդիկ կանգնում են, պայքարում են, ճանապարհ են փակում, Նիկոլին ընտրելով Նիկոլին դեմ են դուրս գալի, իսկ որ իրենց զավակները սպանվում են, անուշադրության են մատնվել բանակում, որևէ կերպ այս նույն արձագանքին չի արժանանում։ Սա ինչի հետ է կապված, որ լոկալ խնդիրը մարդիկ տեսնում են, փողի հետ կապված խնդիրը միանգամից տեսնում արձագանքում, բայց իրենց կյանքերի անվտանգության հետ կապված հարցերի մասով արձագանք չկա։ Այստեղ մենք գալիս առաջվում ենք մարդկային միջակայությունների երակշռությանը հայ իրականության մեջ։ Մարդիկ բառացիորեն չեն կարողանում տարբերակել առաջնայինը երկրորդականից, սա չափազանցություն չի։ Մարդիկ չեն հասկանում իրենց կյանքում ինչն է առաջնային, ինչն է երկրորդական։ Իսկ մնացյալի հետ կապված ուզում եմ ասել, որ Մալացիայում եւ առհասարակ Հայաստանում բողոքում են այն մարդիկ, որոնց Նիկոլիզմը անմիջականորեն է ցավ պատճառում, լինի դա գրպանին, լինի դա կյանքին, լինի դա առողջության եւ այլն եւ այլն։ Հիմա տեսեք, վերջին 5 տարվա ընթացքում հասարակության գրեթե բոլոր շերտերի ներկայացուցիչներից բողոքի ձայնը ինչ-ինչ պատճառներով բարձրացել են։ Հիմա եթե խաղողագործ իր բողոքի ձայնը բարձրացնում է, լոլիկագործը այդ ամեն ինչի ծանմասն է մնում, դա Մալացիայի շուկայի վաճառով է։ Ես հիշում եմ Սպայկայի, երբ որ նոր էր ընտրվել վարչապետ Փաշինյանը, Սպայկայի աշխատակիցներն էին մեզ բողոքի ցույց էին կազմակերպել,
իրենց տնօրենին էին պաշտպանում եւ այլ եւ այլ, հիշում եմ խաղողագործներին, հիշում եմ ավտոներկրողներին, հիշում եմ սպանդանոցների հետ կապված բողոքի ցույցերը, հիշում եմ խմելու եւ ռոռոկման ջուր չունեցող գյուղացիներին, հիշում եմ Մալացիայի այս ժողովրդին եւ այլ եւ այլ. Այսինքն մարդիկ դուրս են գալիս բողոքին, այս բողոքի ձայնը բարձրացնում են միայն այն դեպքում, երբ որ Նիկոլիզմը անմիջականորեն անադառնում է հենց անմիջական իրենց գրպանին, այսինքն մնացած այդ ամեն ինչից մնում են անմասն։ Բան ասա դրա նեղություն, բայց այդ 5000 տղաները իրենցից են, չէ՞, մեզնից են, չէ՞ զոհվել, այդ բոլոր եւ ջրի խնդիր ունեցողն է որդի կորցրել եւ շուկայում աշխատողը եւ չգիտեմ տնտեսագետը եւ քաղաքական գործիչը, ո՞նց է ստացվում, որ փողի համար մարդիկ դուրս են գալիս վեճի, անվտանգության կյանքերի համար դուրս չեն գալիս։ Իմ համար սա անհասկանալի խնդիր է, Բորիս ջան, ընկալման խնդիր է, ու առաջնայինը, որ հասարակությունը ունի նման ընկալում, դա արժեքային դեգրադացիան է մարդու։ Մարդը նորից է կրկնում, իր համար նյութապաշտությունը դարձրել է սրբության սրբոց։ Մարդու համար Ստամոքսը եւ այնտեղ գտնվող պարունակությունը ավելի կարեւոր են։ Մարդիկ այլևս իրենց համար հետաքրքիր չէ, այլևս գաղափարախոսություններ, արժեքներ եւ այլն եւ այլն։ Ինչպիսին նրանց ղեկավարն է, նորից եմ ասում, ես ամեն ինչը պատճառահետևանքային հստակ կապ ունի։ Ինչպիսին որ նրանց ղեկավարն է, այդպիսին էլ նրանք են։ Հիմա եթե իրենց ղեկավարի համար առաջնայինը դանդաղություն է, առաջնայինը նյութական արժեքներն են, այսինքն, երբ որ բանակին ինքը ելակ էր կերցնում, բայց բարձ բունի մաստով զինվորները դիրքերում քնում էին ցելոֆոնների մեջ, նույն կերպ պետք է մտածի անձնավորությունը, ով Մալացիայի ինչ որ կրպակում հագուստ է վաճառում, ու մեկ էլ ինչ որ մի օր Նիկոլիզմը որոշել է թակել իրենց տունը։ Իրենք մինչև այդ Նիկոլին կփառաբանեն, կմեծարեն, կարդարացնեն ամեն կերպով, իսկ հիմա այդ ամենին, որ արդեն եկել հասել է, չոքել է իրենց տրանը, նրանք այլևս թքած ունեն, ինչ զինվորի մասին է խոսքը, ինչ անվտանգության մասին է խոսքը, ես ստեղ լրիվ ուրիշ ենթատեքստեր եմ արդեն տեսնում, առաջիկայում կատարվելու է շատերի բաղձալի երազանքը առևտրականների, բացվելու են հայ-թուրքական սահմանը, ակուստի բիզնեսը ծաղկում է ապրելու, մարդիկ այլևս կետեր չեն ունենալու վաճառքով զբաղվելու, այնպես չի, որ ես ցասում ես դժգոհությունը, այտենց միամիտ պատճառներ ունեն, իսկ այս ամեն ինչի հետ կապված, որ դուք նշում եք, բայց ինչի իրենք չեն անհանգստանում, երբ որ զինվոր է զոհվում եւ այլն եւ այլն, իրենց համար իրենք ինչ որ մի մոդել ստեղծել են, որ քեֆի սեղանների շուրջ իրենց հարսանիքներում առաջի բաժակը զինվորի կենացը խմեն, երաբլուրի հիշատակը հարգեն, այնուհետև ասնում են իրենց առօրյական հոգսերին եւ ով կորցրել է թողնա իր դարդով տապակվի, մեզ ինչ, մեզանից մի մեծարանք է հասնում, մենք մեծարում ենք, կենացա խմում ենք զինվորին։ Մարդիկ ու ոչ միայն Մալացիայի, այդ կոնկրետ այդ խմբին չեմ ուզում ասել, որովհետեւ այնտեղ էլ միգուցե մարդիկ լինեն, ովքեր իրենց տեսակով բնույթով ընդդիմադիր են կամ եւ այլն եւ այլն։ Ես խոսում եմ Հայաստանի Հանրապետության հասարակության մի ստվար շերտի մասին, որոնց մտածողությունն է այդպիսին։ Իս մտածողությունը, երբ որ մարդու ուղեղը դու սկսում ես խառնել, երբ որ դու սկսում ես մարդու հոգին բարձ բունի մաստով լափել, նրա նա այլևս արդեն ցանկացած արժեքային, չգիտեմ, գաղափարախոսական արժեքների վրա։ Հետևաբար Մալացիայի դեպքը կոնկրետ, խաղողագործների դեպքը, չգիտեմ, գյուղացիների դեպքը, սրա դեպքը, նրա դեպքը, այդ ամեն ինչը հստակ պատճառահետևանքային կապ ունեն։ Եթե մենք այս բողոքող բոլոր խավերին, բոլոր խմբերին մեկտեղ էին, մենք երևի կես միլիոնից մի միլիոնի հասնող, չգիտեմ, ցուցարարների մի հսկա բանակ ունենային։ Հիմա անդիմությունից ի՞նչ է պահանջվում, որ իրենք գտնեն հստակ մեխանիզմը, մարդկանց մոտենալու հստակ ձևը, որպեսզի կարողանան մեկտեղեն թե առևտրականի բողոքը, թե զինվորի մոր բողոքը, թե ավտոներկրողի մոր բողոքը, թե սովորական քաղաքացու բողոքը եւ այլն եւ այլն։ Հայաստանը ունի պայթյունավտանգ, ինչ որ մի իրավիճակ է, դա մի օր պետք է պայթի։ Հիմա մնում է հասկանալ, թե դա ով կարող է նախաձեռնել, ով կարող է դա սկսել։ Բոլոր հիմքերն ու բոլոր նախադրյալները համահայկական ընդվզում առաջացնելու, համահայկական բողոքի ալիք եւ ցասում առաջացնելու բոլոր նախադրյալները արդեն կան։ Շատ լավ, Խանասատյան, եկեք հաջորդ հանդիպմանը փորձենք քննարկել,
Te concret ինչ պետք է անի ընդդիմությունը եւ այդ նախադրյալները ինչպես պետք է օգտագործվեն։ Եկեք նաեւ հաջորդ մեր հանդիպման, այսպես քննարկման նաեւ թեմա նախանշենք այն, դուք էլ փորձեք որոշակի ինչ որ վստահ ուսումնասիրություն կունենաք, թե ինչպես 18-ին օգտագործվեցին այդ մարդկանց բողոքը, որովհետեւ 18-ին շատերը չէին գալիս Նիկոլ Փաշինեն վարչապետ դարձնելու համար, բողոք ունեին եւ այդ ինչպես դուք ասիք, տարբեր բողոքները կարողացան միավորեն, փորձենք հասկանալ 18-ին ինչպես դա արեցին եւ նաեւ ինչպես պետք է անել հիմա։ Հիմա ձեր եթեր օգտագործելով ընդամենը երկու նախադասության որոշան։ Նայեք, անտարբեր քաղաքացիները, ովքեր որ անտարբեր են Հայաստանում տեղի ունեցող այս իրավիճակներին, իրենք իրավունք ունեն ընդհանրապես չդժգոհելու, չխառնվելու այս մալացիայի հետ կապող դեպքերին։ Իրավունք ունեն, որովհետեւ իրենք չեն օգտվում, իրենց դա հետաքրքիր չի։ Ընդդիմադիրները իրավունք ունեն ասելու, որ այս ամեն ինչը արդար է, որովհետև մենք որ երբ որ հայրենիքի համար դուրս ենք եկել շուկայի, ժողովուրդը մեզ լավ չդիմավորեց եւ այլն եւ այլն։ Նիկոլականների պարագայում նիկոլականներն իրավունք ունեն այս մալացիայի շուկայի ժողովրդին հայհոյելու, մեկնաբանություններով, ֆեյքերով հարցակվելու եւ այլն եւ այլն, որովհետև դա իրենց տեսքն ու բնույթն է, դա իրենց կերպն է։ Իշխանությունները իրավունք ունեն օգտագործելու մալացիայի ժողովրդին եւ մնացածին վերելու անդադար կանգնեցնելու խնդիրների դիմաց, որովհետև իրենց ընդրազանգվածները, իրենց ողբերգությունից իրենց ընդրազանգվածը էքստազի մեջ են։ Այդ ամեն ինչը տրամաբանական ու հասկանալի է։ Ինձ միայն հասկանալի չեն հանգամանքը, որ ընդդիմադիր գործիչները, եկեք չֆիքսենք միայն պատգամավորների վրա, կլինի պատգամավոր, կլինի ինչ-որ քաղաքական գործիչներ, քաղաքագետներ եւ այլն եւ այլն, այս հանգամանքը չեն օգտագործում։ Դուք մի պատկերացրեք ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանը, թրաշված Նիկոլ Փաշինյանը, ինչ կաներ, երբ որ նույն իրավիճակը տեղի ունենար այն ժամանակ, երբ որ ինքը լիներ ընդդիմադիր։ Այս հանգամանքը չի օգտագործում, բացատրական աշխատանքներ պետք է տարվեն մարդկանց հետ, պետք է այդ մարդկանց մոտենալու ձև, ինչ-որ մի ձև լինի, որ այդ մարդիկ վերջապես այս թմբիրի մեջ դուրս գան։ Հիմա եթե այդ 500 առևտրականից ընդհանրապես 100 հոգուն, 50 հոգուն դու կարենաս խելքի բերես, իմի բերես, ասես որ եղբայր, սա նաև իմ խնդիրն է, քո խնդիրը, արի հասկանանք, մեր երկիրը կործանվում է եւ այլն եւ այլն, 100 հոգի էլ դու դարձի բերես, դա էլի մեծ հաղթանակ է։ Հետևաբար կոչս մեր ընդդիմադիր գործիչներին, թող այդ մարդկանց այդ հանդիպումներ կազմակերպեն, լսեն այդ մարդկանց, իրենց լուծումներն առաջարկեն, համոզված են, որ դա իր պատուհումներն ու իր արդյունքը կտա։ Շատ լավ, շնորհակալ եմ պարոն Ասատրյան, ես հիշեցնեմ, որ զրուցում էի Ֆելուզավան Գագիկ Ասատրյանի հետ, ստեսություն, իսկ դուք չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքին։